Ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, բարև ձեզ, պարոն Բադալյան։ Ես կարճ եւ համառոտ ներկայացնեմ մոտավոր մեր զրույցի ճանապարհային քարտեզը, այսպես ասենք, սկսելու ենք Պաղեստինա-Իսրայելական հակամարտությունից, ավելի կոնկրետ Գազայի հատվածից։ Դրա ազդեցությունը մեր տարածաշրջանի հարավային Կովկասի վրա, խոսելու ենք հայ-ադրբեջանական գործընթացից, այս համատեքստում իհարկե անդրադառնալու ենք Ռուսաստանից եւ Թուրքիայից հնչող հայտարարություններին եւ խոսելու ենք նաեւ Ալիևի վերջին հայտարարության մասին կապված Վրաստանին որպես միջնորդ դիտարկելու հետ։ Եվ ուրեմն հակամարտությունը ընդհանուր ինչ դիտարկումներ ունեք, ինչ է տեղի ունենում, ինչ է կատարվում, ինչի էր ուզում հասնել Համասը, ինչ ստացավ, ովքեր են այս կրակի վրա ձեռք տակացնում, ովքեր են կրակի չագանակներ հանում։ Մստիս դեռ վաղ է խոսել, թե ով ինչ ստացավ այս հակամարտությունից կամ Բախումից, փաստացի պատերազմից, որովհետև այն դեռ շարունակվում է եւ չգիտենք իհարկե ինչքան կշարունակվի։ Անկասկած է, որ բացի անմիջական մասնակից կողմերից այս Բախումը ներառում է շահեր շատ ավելի լայն ընդգրկումով, առնվազն ռեգիոնալ խոշոր խաղացողներ, մենք տեսնում ենք նաեւ ավելի հեռու գտնվող, բայց այլ ավելի խոշոր ուժային կենտրոնների հետաքրքրությունը եւ այլ կերպ չի էլ կարող լինել, որովհետեւ Մերցավոր Արևելքը այդ տեսանկյունից մշտապես եղել է եւ շարունակում է լինել մեծ հաշվով աշխարհակաղակական խառնարան, որտեղ եփվում են հիմնական այդ հարցերը եւ առանցքային հարցերը աշխարհակաղակականության, եւ ամենևին պատահական չէ իհարկե, որ այս մեծ բռնկումը տեղի է ունենում փաստացի ընթացող համաշխարային մասշտաբով պատերազմի ժամանակահատվածում, եւ անկասկած է իհարկե, որ այս տարիների ընթացքում պարբերաբար եղել են այսպիսի բռնկումներ, բայց այնինչ եղավ հոկտեմբերի 6-ից լույս 7-ի գիշերը, դա սովորական կամ հերթականը չէր, որովհետև աննախադեպ էր իր մասշտաբով առնվազն վերջին հիսնամյակի ընթացքում, նույնիսկ այդ Դատաստանի օրվա պատերազմից ի վեր այսպիսի մասշտաբի բախում չէր եղել, եւ հատկանշական է նաեւ, որ այդ օրերի համընկնումը անգամ կա, սա անկասկած պատահական ընտրություն չէ, այսինքն հարցակումը տեղի ունեցավ այն ժամանակ, այն օրը, երբ սկսել էր պատերազմը 50 տարի առաջ, եւ սա վկայում է, որ իսկապես բավական խոշոր հարցեր են դրված սեղանին, եւ առիթն է պարզապես այս հակամարտությունը Պաղեստին-Իսրայել կամ Համաս-Իսրայել, մնացյալ հարցերը արդեն եփվելու են ընթացքում, ինչպիսին կլինի, այստեղ բնական է Իրանի շահերը կան, բոլորի գործնականում կարող ենք թվարկել, Թուրքիա, Իրան, Սաուդյան Արաբիայի խնդիրը կա, մենք տեսնում ենք, որ այս իրավիճակը բավական բարթացնում է օրինակ Սաուդյան Արաբիա-Իսրայել հարաբերության կարգավորման գործընթացը, եւ տեղեկություն եղավ, որ դադարեցնում է Սաուդյան Արաբիան, այո, սառեցնում է, սա առանցքային հարց է, մեծ աշխարհակաղակական մասշտաբի առերևույթ կարծես թե այսպես ընկալումներ չունի, բայց սա իսկապես առանցքային է, որովհետև Սաուդյան Արաբիան ավելի ու ավելի մեծ հավակնություններ դրսևորող պետություն է, սաուդները չինացիների գլխավորությամբ կամ համակարգմամբ սկսեցին կարգավորել հարաբերությունը Իրանի հետ, Միացյալ Նահանգները զուգահեռ փորձեց առաջ տանել Սաուդյան Արաբիա-Իսրայել հարաբերության կարգավորումը, եւ հիմա փաստորեն այն ինչ տեղի ունեցավ կամ տեղի է ունենում Իսրայելում, առնվազն այս ուղությամբ մենք տեսնում ենք, որ կանգնեցնում է ինչ-որ գործընթաց։ Սա անշուշտ միակը չի լինելու, եւ մենք կարծում ենք էլի կտեսնենք զարգացումներ ոչ միայն կոնկրետ Բախման կետի իմաստով, այլ ընդհանրապես Մերձավոր Արևելյան ավելի լայն կոնֆիգուրացիայի, որտեղ, ինչպես նշեցի, եփվում են արդեն աշխարհակաղակական նշանակության շահեր։ Շատ հետաքրքիր էր իհարկե, որ այդ հարցակման նախորեին կամ դրանից ժամեր առաջ տեղի էր ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղարի հեռախոսազրույցը Թուրքիայի արտգործնախարարի հետ, եւ այս հանգամանքը ավելի հետաքրքիր է նաեւ նրանով, որ Թուրքիայի արտգործնախարարը ընդամենը մի քանի ամիս առաջ այդ երկրի հետախուզության ղեկավարն էր, իսկ մենք տեսնում ենք, որ այս հարցակման առումով այդ հետախուզության հանգամանքը դարձյալ շոշափվում է,
հաստացի խոսում է, որ Մոսադը տապալվեց, իհարկե այստեղ էլ կարող ենք ամենատարբեր սցենարներ դիտարկել, որ գիտեին նախապես, տապալվեց թե ոչ, այսինքն այո, այստեղ ոչինչ միարժեք չէ այս պատկերի մեջ, եւ դրա համար եմ նշում, որ դեռ շատ վաղ է անել հետեւություններ, ինչպես կզարգանան Իրանի շուրջ մոտեցումները, եւ այս տեսանկյունից նաեւ տեղեկություններ եղան, որոնք այսպես ամբողջական հաստատում դեռ չունեն, բայց կարծես թե Ֆրանսիայի նախագահը խոսել էր այն մասին, որ իհարկե պետք է հաշվի առնվի նաև Իրանի ներկայությունը, այն որ ռեգիոնալ խոշոր խաղացողը եւ հարցերը չեն կարող լուծվել առանց Իրանի։ Այսինքն մենք տեսնում ենք, որ պարզապես բացվել է այս համաշխարային պատերազմում մինոր օջախ արդեն քննարկումների քաղաքական մեծ առևտրի կամ տարբեր մասշտաբի առևտրի։ Եվ դեռ շարունակում է, եւ դեռ չգիտենք ինչքան կշարունակվի, ես ճիշտ է շտապեցի հարցնել, թե ով ինչ է ստանում, նկատի ունենալով, մտքումս ունենալով այն, որ Համասն արդեն հայտարարել է, որ բաց է զինադադարի համար բանակցությունների նստելու, բայց այդուամենայնիվ սա փաստ չէ, որ ես կարծում եմ այդ հարցը Համասի որոշման դաշտում չէ, այլևս։ Չգիտեմ հարցակում արդյոք եղել է հենց Համասի որոշման դաշտում, բայց գրեթե համոզված եմ, որ կանգնեցնել է այս պրոցեսը, այլևս ամենևին Համասի որոշման դաշտում է, Համասի դաշտում է։ Անկախ բայց այդ հայտարարությունը կարծում եմ շատ քիչ է լինելու կանգնելու հարցում որոշիչ լինելու տեսանկյունից։ Մեկը կատակով գրել էր, թե սրա վերջը ռուս խաղապահներին տեղակայելն է, ռուս խաղապահներին տեղակայում ենք, իրենք մասնագիտացել են խաղաղություն հաստատելու մեջ, հակերտավոր խաղաղություն հաստատելու։ Դե մենք կատակ ենք անում, բայց Ռուսաստանի արտգործ նախարարը շատ լրջորեն հայտարարում է, որ ռուս խաղապահները պատրաստակամ են նպաստել հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը, և ասում է, թե այժմ, երբ Երևանի և Բաքվի ղեկավարները կարգավորել են երկու երկրների ինքնիշխանության փոխադարձ ճանաչման հարցը, եկել է խաղաղկյանքի հաստատման և վստահության ամրապնդման ժամանակը, իսկ ռուս խաղապազորախումբը պատրաստ է ամեն կերպ նպաստելու դրան։ Սա ինչ է նշանակում, ռուս խաղապահներին մնալու համար հիմքեր է ստեղծում, թե սպառնալիք է, որ չթողեցիք նպաստենք խաղաղությանը, կարող է պատերազմ լինի։ Դե եթե սա դիտարկենք այն ճակատագրի տեսանկյունից, որին արժանացավ Արցախի ժողովուրդը, սա պարզապես տարական ցինիզմ է, երբ խոսվում է, որ խաղապահները ի վիճակի են խաղություն ապահովել եւ այլն, որովհետեւ եթե ինչ-որ բանի ի վիճակի էին, դա պետք է անեին, եւ մենք չունենայինք սեպտեմբերի 19-ից 20-ի ագրեսիան եւ Արցախի լիակատար հայաթափումը, եւ կրկնեմ, եթե մարդկային ճակատագրերի տեսանկյունից նայում ենք, սա պարզապես ցինիզմ է, ինչպես օրինակ ցինիզմ է այն, որ ՄԱԿ-ի մարդասիրական առաքելություն է մեկնում Արցախ այն երկրորդ անգամ։ Ես տեղեկություն կարդացի այսօր, որ ԵԽԽՎ-ում ինչ որ հրատապ քննարկման է արժանանալու Արցախում, Լեռնային Ղարաբաղում մարդասիրական վիճակը, սա եւս ցինիզմ է, այսինքն այնտեղ հայ չի մնացել արդեն, ԵԽԽՎ-ում ինչ որ հրատապ քննարկում են անում մարդասիրական վիճակի վերաբերյալ, երբ 10 ամիս Ադրբեջանը պարզապես խեղդում էր բոլորի հայացքի ներքո։ Այնպես որ Լավրովի արտահայտությունը, ինչպես նշեցի, գործնականում բոլոր մյուս դերակատարների վարքագծի ֆոնին այլ բան չէ, քան ցինիզմ, եթե դիտարկենք մարդկային ճակատագրերի տեսանկյունից։ Ինչքան էլ Հայաստանում կամ այլտեղ մտածեն, վստահ լինեն, հայտարարեն, որ Ռուսաստանը գնում է, Ռուսաստանը չի պատրաստում հեռանալ, եթե դիտարկենք արդեն քաղաքականության տեսանկյունից, ոչ միայն չի պատրաստում հեռանալ տարածաշրջանից, այլև չի պատրաստում զիջել բանակցությունների խավորի աթոռը, այսպես ասենք, չի պատրաստվում փակել։ Եթե դիտարկենք քաղաքականության տեսանկյունից այլևս, բնական է Լավրովի ասացի տողատակը, կարծում եմ, հետևյալն է. Կովկասում խաղաղություն կլինի այն ժամանակ, երբ հաշվի կառնվեն Ռուսաստանի շահերը եւ հետաքրքրությունները։ Այո, ես չեմ կիսում այն կարծիքը, որ Եվրամիությունը անկայունություն են ցերմանում։ Դրա մասին իհարկե շատ վաղուց խոսում են Զախարովայի շուրթերով կամ Լավրովը ինքն էլ հայտարարել է վաղուց այդ մասին, բայց այդ խաղապահները պատրաստ են խաղաղություն հաստատել եւ այլն, ձևակերպումների տողատակում, եթե դիտարկենք քաղաքականության տեսանկյունից արդեն, դա է, որ Կովկասում խաղաղություն կլինի, եթե հաշվի առնվեն Ռուսաստանի շահերը եւ հետաքրքրությունները, եւ այս տեսանկյունից իհարկե ես ինքս համաձայն չեմ այն գնահատականներին, որ Ռուսաստանը պատրաստվում է հեռանալ։ Ինչու, որովհետև իմ դիտարկմամբ ամենայն դեպս չկա Կովկասում Ռուսաստան, ես կարծում եմ դա պարզապես չկա այլևս այն Ռուսաստանը, որի հետ, որը այսօր ինչ-որ, չգիտեմ, դեր է խաղում կամ ինչ-որ գործընթացների մեջ է, և
եթե խնդիրը լինել չլինելն է, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կարող է պատրաստվել հեռանալ։ Տակտիկական նահանջի մեթոդաբանությամբ խաղալ իհարկե կարող է, եւ իմ գնահատմամբ այդպիսի խաղ Ռուսաստանը տանում է, փորձելով մի կողմից իհարկե քննադատել արևմուտքին իր ակտիվության փորձերի եւ այլնի համար, մյուս կողմից այսպես տեղ բացել արևմուտքի ներգրավման, այդ կերպ նաև արևմուտքին դնելով պատասխանատվության առաջ եւ թերևս լավ պատկերացնելով, որ արևմուտքը եւս այդ պատասխանատվությունը չի կարողանալու արդյունավետ իրացնել։ Բայց ձեր ասած տարբերակը Ռուսաստանից ընչող հայտարարությունների տողատակերում էլ ինչքան խորնային կարծես չկա։ Որ տարբերակի այն որ արևմուտքին էլ ներգրավել, արևմուտքին էլ որոշակի պատասխանատվության տակ տնել, ճիշտ հակառակը իրենք անդրադառնում են։ Դա տեղի ունենում օրինակ Հայաստանի միջոցով, այսինքն Հայաստանը տեսնում ենք, թե ինչ աշխուժ, որքան ինտենսիվ սկսել է աշխատել արևմտյան ուղղությամբ։ Այս դա սուր արձագանքի արժանանա։ Դե բնական է պետք է սուր արձագանքի արժանանա, այսինքն տարօրինակ կլիներ հակառակ վարքագիծը Ռուսաստանի տեսանկյունից, բայց ես կարծում եմ տակտիկական, կրկնեմ, տակտիկական իմաստով Ռուսները դեմ չեն այդ հարաբերակցությանը, որովհետև այդ կերպ բարձրանում է արևմուտքի պատասխանատվության աստիճանը, իսկ այստեղ արևմուտքը ինչի վրա է խաղում, արևմուտքը խաղում է Ռուսաստանի պատասխանատվության վրա եւ այդ Ռուսաստանի պատասխանատվության տապալման հաշվարկով։ Այս խաղը բավական վտանգավոր է նաեւ մեզ համար, որովհետև եթե Ռուսաստանը տապալվում է մեր հաշվին։ Մենք այստեղ ոչինչ չենք կարողանել, որովհետև մեզանից չի կախված Ռուսաստանի տապալումը կամ չտապալվելը, բայց այստեղ նաև հենց Հայաստանը ինքը փորձում է այդ արևմուտքին բերելով պատասխանատվության դաշտ փոխհատուցել Ռուսաստանի տապալումների հանգամանքը, արևմուտքի պատասխանատվությունը բարձրացնելով եւ այդ կերպ ձգտելով ինչ որ ձևով չեզոքացնել են ռիսկերը, որ կան, ահա այս արևմուտք Ռուսաստան թեժացող ինտենսիվ դիմակայության կամ պայքարի շրջանակում։ Սա է ըստիս պատկերը եւ այս տեսանկյունից Ռուսաստանը տակտիկապես կարող է իրեն թույլ տալ որոշակի, այսպես, նահանջ, ինչ որ իմաստով, բայց ռազմավարական տեսանկյունից ես գործնականում բացառում եմ դա։ Հիմա արևմուտք Ռուսաստան պայքարը հայ-ադրբեջանական գործընթացի մասով է միայն, թե նաեւ Արցախի հարցով։ Թե Արցախի հարցը, կարծեմ Արցախի հարցը այստեղ շատ փոքր հարց է այդ պայքարում եւ պատահական չէ, որ գործնականում լռելիային կոնսենսուսով բոլորը թույլ տվեցին Ադրբեջանին առնվազն այս ձևով այդ հարցը հանել, այսպես ասենք, համաձայն են, բայց Ռուսաստանից հնչող հայտարարությունները կարծես վկայում են այն մասին, որ այդ փոխադարձ կոնսենսուսը այնքան էլ փոխադարձ կոնսենսուս չէ եւ Ռուսաստանը այնքան էլ հակված չէ հիմա Արցախի հարցը փակված համարել։ Ես բերեմ փոխարտգործնախարարի հայտարարությունը, ասում եմ, մենք անհրաժեշտ ենք համարում խաղաղության համաձայնագրում հստակ արձանագրել Ղարաբաղի հայկական բնակչության իրավունքների եւ անվտանգության թեման։ Փոքր դադարից հետո շարունակենք, վերադառնանք վարքյաններից։ Ինչպես եմ ասած, Ռուսն է Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, մենք խոսում էինք Ռուսաստանի փոխարտգործնախարարի հայտարարությունից Ղարաբաղի բնակչության, հայ բնակչության իրավունքների եւ անվտանգության մասին։ Ինչ է սա նշանակում, որևէ մեկը չկա, որ տեղեկացնի կամ զեկուցի, որ Ղարաբաղում հայ չի մնացել։ Դե Պուտինը հայտարարեց, որ 1000-1500 հայ թերևս մնացել է, ռուսների համար այդքանը, այդ թիվը բարձրաձայնելը հենց հիմքն է, որպեսզի Ադրբեջանի հետ քննարկեն խաղապահների մնալու հարցը։ Անկասկած է իհարկե, որ ռուսները այնտեղ մնալու խնդիր հետապնդելու են եւ փորձելու են Ադրբեջանի հետ պայմանավորվել։ Ես կարծում եմ նույնիսկ Ադրբեջանը այս զարգացումներից հետո դեմել չի լինի, եթե այդ պայմանավորվածությունը լինի, իհարկե կփորձեն առավելագույնս թանկ գին ստանալ ռուսներից այդպիսի համաձայնության դիմաց։ Տեսնում ենք նաեւ, որ արևմուտքն էլ իր հերթին այդ մարդասիրական առաքելությունները ուղարկելով Արցախ հետապնդում է հակառակ նպատակ, այսինքն թուլացնել ռուսների ներկայության հիմքերը, ստանալ մի պատկեր, երբ այդ հիմքը պարզապես այլևս չկա, հետեւաբար ռուսները պետք է դուրս գան, այնտեղ անելիք չունեն եւ այլն։ Հիմա մրցակցությունը տեղափոխվել է ահա այս տրամաբանության դաշտ, բայց ակտիվ գործոնի ռեժիմից Արցախը դուրս բերվեց ցավոք սրտի, եւ դա դուրս բերվեց, մենք տեսանք, բոլորի համաձայնությամբ, եւ սեպտեմբերի 17-ին, այսինքն ադրբեջանական ագրեսիայից 2 օր առաջ Ստամբուլում տեղի ունեցած հանդիպումը դրա խոսում վկայությունն է։
Եղավ արտահոսք Ռուսաստանի, Եվրամիության, Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների հանդիպումը Ստամբուլում, որտեղ քննարկվել են Ղարաբաղի վերաբերյալ հարցեր, բոլորը ընդունեցին, որ այդ հանդիպումը եղել է, եւ մենք այդ հանդիպումից հետո չենք տեսել որևէ մեկի մտահոգիչ արտահայտություն, օրինակ, որ կարող է լինել լարվածություն եւ այլն։ Ես կասկածում եմ, թե նրանցից որևէ մեկը կարող էր տեղյակ չլինել Ադրբեջանի այդպիսի ագրեսիվ մտադրության մասին։ Նրանք ունեն չափազանց մեծ հնարավորություններ տեղեկացված լինելու եւ համոզված են, որ իրենք տեղյակ էին, ինչ է նախապատրաստում Ադրբեջանը, բայց Արցախի հարցը այդ ակտիվ ռեժիմից դուրս բերելը ստեղծել էր մի իրավիճակ, որ բավարարում էր բոլորին։ Այստեղ խնդիրը նույնիսկ այն չէ, որ իրենք բոլորը նստել, պայմանավորվել, համաձայնվել են եւ այլն, կարող էին նաեւ ոչինչ չհամաձայնվել, բայց այդ իրավիճակը, այդ փուլը, այսպես ասենք, ակտիվ ռեժիմից դուրս բերել տվյալ պահին բավարարում էր բոլորի հետաքրքրությունները եւ շահերը տարբեր պատճառներով, եւ մենք տեսանք դրա ցավագին հետևանքը։ Հիմա արդեն մրցակցությունը զուտ Արցախի մասով տեղափոխվում է ահա այդ դաշտ։ Հարցը բնականաբար փակված չէ, որևէ հարց փակված չէ, եւ այսօրվա համաշխարհային պատերազմի ռեժիմում որևէ հարց չի կարող փակված լինել։ Հարցեր կարող են բացվել, նոր հարցեր կարող են բացվել։ Ինչպիսի զարգացումներով, ինչպիսի տրամաբանությամբ, սա արդեն քննարկման ենթարկվում է։ Այս պահի երբ որ հայտարարում է, թե բանակցության այդ խաղության պայմանագրում Արցախի բնակության իրավունքների անվտանգություն, խիստ տրամաբանական է, չէ՞, որ Ադրբեջանը պիտի ասի շնորհակալություն, դուք օգնել եք ինձ լուծել այդ հարցը, վերջ։ Հայաստանը պիտի ասի շնորհակալություն, դուք այդ հարցը լուծեցիք բռնի տեղահանումով, հիմա ինչ անվտանգության մասին եք խոսում։ Դե, բայց խնդիրը տեղահանվածները պետք է իրավունքներ ունեն իրենց վերադարձի առնվազն ընդեղ իրենց գույքի տնորինման, իրենց սեփականության տնորինման, այսինքն այդ տեսանկյունից բազմաթիվ հարցեր կան, եւ մենք պետք է հետամուտ լինենք այդ հարցերին, եւ բացի դրանից կրկնեմ, այստեղ կա քաղաքական շատ մեծ process, լայն process, այսինքն աշխարհի բաժանումը շարունակվում է կամ վերաբաժանումը շարունակվում է, եւ այդ process-ը ոչ միայն չի մոտեցել կուլմինացիային, այդ process-ը նոր է սկսել միայն, եւ այս տեսանկյունից ոչ մի հարց աշխարհի որևէ կետում, որևէ հարց փակված չէ, նոր հարցեր կարող են բացվել։ Ինչպիսին կլինի տրանսֆորմացիան արդեն կոնկրետ մեր այս հարցի դեպքում, սա կախված է բազմաթիվ գործոններից, բայց մենք պետք է առաջնորդվենք դրանով, որ հարցը փակված չէ, եւ եթե մենք չզբաղվենք կամ չշարունակենք զբաղվել համարելով, որ այստեղ հարցերը փակված են, սրա հետևանքը մեզ համար է վատ լինելու։ Մենք պետք է աշխատենք այդ չփակված լինելու մտայնությամբ եւ ռեժիմով մեր շահերը պաշտպանելու։ Այո, մենք մեծ կորուստներ ենք ունեցել, ես էլ մարդկային կորուստների մասին ես չեմ խոսում, բայց մեր կորուստները ել ավելի կմեծանան, եթե մենք շարունակենք մտածել, որ դե հարցը փակվեց, արդեն հիմա մտածենք այլ հարցերի մասին եւ այլն։ Հաջորդ հարցը, որին այս օրերին էլի անդրադարձ եղավ, էլի հայտարարություններ հնչեցին թե Ռուսաստանից եւ թե Թուրքիայից, դա Մեղրի մասին է։ Ռուսաստանը հայտարարում է Մեղրի երթուղու բացման մասին, դրա անհրաժեշտության մասին, որտա կայունություն կհաղորդի տարածաշրջանին, եւ հատկանշական է, հետաքրքիր եւ ուշագրավ այն, որ Ռուսաստանը այս մասին նորից կրկին դարձյալ հայտարարում է այն ժամանակ, երբ որ Թուրքիայից, Իրանից, Ադրբեջանից հայտարարություն եղավ, որ այդ ճանապարհը պետք կարող է անցնել Իրանով, ավելին Իրանով արդեն հիմնարկեք արեցին այդ ճանապարհը, եւ Ռուսաստանը ստացվում էր մինչեւ Էրդողանի հայտարարությունը, հեսա կգանք էլի դրան, այսինքն ստացվում էր, որ Թուրքիան, Իրանը, Ադրբեջանը համաձայն են հիմնարկեք են անում այդ ճանապարհը Իրանով անցնել, Ռուսաստանը նորից այդ 7 երկ յոթնել Մեղրի մասին։ Նախ հարցանագրենք այն, որ Թուրքիան երբևէ չի հրաժարվի այդ ճանապարհի մտքից, գաղափարից, ռազմավարական նպատակից, որքան էլ Իրանով կապ ապահովի։ Այսօր այդ ճանապարհները փակ են, իրենք բնականաբար ունեն Նախիջևան-Ադրբեջան կապի խնդիր, եւ այդ կապը անցնում է Իրանով կամ փորձում են անցկացնել Իրանով, եւ այստեղ նաեւ տակտիկական որոշակի խաղի բնականաբար էլեմենտներ կան, բայց ռազմավարական նպատակից Էրդողանը չի հրաժարվի, եւ ես առիթ եմ ունեցել այդ մասին ասելու հենց նրա այդ նախորդ հայտարարությունից անմիջապես հետո։ Եվ նախորդային նրա արած հայտարարությունը վկայում է դրա մասին, երբ հայտարարել էր, որ Հայաստանի հետ հարաբերությունը կկարգավորեն, եթե Հայաստանը ճանապարհները բացի եւ այլն։ Հայտարարությունը այն ժամանակ հայտարարում էին, եթե Հայաստանը թեմ է, խնդիր չկա, մենք կանստեղ։ Մեր ամբողջ խնդիրը մեր ընկալումներն են։ Մենք ենք սխալ ընկալում, մենք մտածում ենք, որ եթե Էրդողանը մի բան հիմա հայտարարեց, վերջ, մնացած հայտարարությունները դրանից առաջ եղած, հետո լինելիք եւ այլն, այո, թեման փակվեց արդեն, այդպես չէ։
Այդպես չէ իհարկե, եւ կրկնեմ, Թուրքիայի համար սա ռազմավարական նպատակ է, այսինքն իրենք տեսնում են, որ առավելագույն հնարավորությունը Ադրբեջանի հետ կապվել առանց կամ առավելագույն անկախ այսպես տրամաբանությամբ, դա Հայաստանի տարածքով այդ կապը ստանալն է։ Եվ իրենց համար սա ռազմավարական նպատակ է, թուրքական մեծ այդ պետության ռազմավարության դեպի կենտրոնական Ասիա մղող, նաև ընդհանրապես դիրքերը ուժեղացնող եւ այլն։ Հետեւաբար սրանից իրենք չեն հրաժարվելու եւ միամիտ կլինենք, եթե մտածենք, որ իրենք երբեւե հրաժարվելու են։ Բնական է ռուսներն էլ երբեւե չեն հրաժարվելու այդ ճանապարհի վերահսկողության մտքից, որովհետեւ նրանք ըստ իս համարում են, որ եթե իրենք կորցնեն այդ ճանապարհի վերահսկողությունը, ապա իսկապես ռազմավարական բնույթի պարտություն կկրեն ռեգիոնալ իմաստով եւ նաեւ աշխարհակաղակական իմաստով։ Իրենք թերևս համարում են, որ եթե իրենք չունենան վերահսկողություն, այդտեղ վերահսկողությունը կլինի արդեն կամ Թուրքիային կամ Արևմուտքինը Թուրքիայի միջոցով։ Սա էլ ռուսների պատկերացումն է, ռուսների խնդիրն է, եւ բնականաբար իրենք նաեւ շահագրգռված են, որպեսզի այդ կոմունիկացիաները այդտեղ աշխատեն իրենց վերահսկողությամբ, դրանով իրենց նաև քաղաքական կշիռը բարձրացնեն։ Արևմուտքը ձգտում է առավելագույն անել այդտեղ ռուսների վերահսկողություն թույլ չտալու համար, դեմ չի լինի, եթե Թուրքիան այդտեղ ավելի ուժեղ լինի, որովհետև Թուրքիան էապես կախվածություն ունի Արևմուտքից, մեծ հաշվով թուրքական քաղաքական ուժը եւ տնտեսական ուժը դրա տակ այսօր արևմտյան հովանու շնորհիվ է, եթե դա չկա, Թուրքիան այդ մասշտաբի խաղեր չի կարող խաղալ։ Եվ սա է պատկերը, Իրանը բնականաբար շահագրգռված է, որպեսզի Ադրբեջանն ու Թուրքիան կապվեն իր տարածքով, դա իր համար մի կողմից պահպանում է Հայաստանի այդ սահմանը, թույլ չի տալիս այդ սեպը խրվի, եւ մյուս կողմից իր քաղաքական կշիռն է բարձրացնում, այսինքն թուրքերը եւ ադրբեջանցիները որոշակի կախվածություն ունեն։ Այսինքն թուրքական այդ ռազմավարական ծրագրի դեմ լարնելու համար մեր հնարանը Իրանը պիտի լինի, թե Միացյալ Նահանգները, թե ասեմ հավաքական արևմուտք։ Մեր հենարանը իհարկե մենք պետք է լինենք, պարզապես մենք պետք է հասկանանք, կարողանանք ամբողջապես գնահատել այդտեղ շահերի հարաբերակցությունը եւ հասկանանք արևմուտք Իրան շահերը համընկնում են, բայց ես չեմ ասի, որ այդպես արևմուտք Իրան շահերը համընկնում են, այսինքն ես չեմ տեսնում այդտեղ, որ ինչ որ կայուն կոմբինացված շահերի համընկնում կա։ Իրանը բաց տեքստով նշում է, որ այնտեղ չի հանդուրժի արտարեգիոնալ խաղացողների ներկայացումը։ Իրանը պատրաստ է արևմուտքի հետ քննարկումներ անել, քննարկել հարաբերություններ եւ այլն եւ այլն, եւ նույնիսկ տեղի են ունենում այդպիսի շփումներ, բայց դա չի նշանակում, որ Իրանը հանդուրժելու է արևմուտքի ակտիվ ներկայացումը մեր ռեգիոնում, որովհետեւ Իրանը դա համարում է արդեն իր ռազմավարական անհաջողությունը։ Բնական է, եթե արևմուտքը հասավ այդ ներկայության անմիջականորեն կամ Թուրքիայի ազդեցության աճի միջոցով, Իրանի համար սա ռազմավարական խնդիր է արդեն, եւ սա թույլատնելու է Իրանին հետագայի համար։ Իսկ հետագայում արդեն կարող են վերանայվել են բոլոր համաձայնությունները, որոնց հետ որոնք կան կամ կարող են լինել Թեհրանի հետ։ Այսինքն այս իրավիճակ այդպես միարժեք դասավորություններ եւ սցենարներ այս պահին չունի, եւ սա նաեւ որոշակիորեն վտանգ է իր մեջ պարունակում այն տեսանկյունից, որ փակուղի խորացնելու բավական մեծ ներուժ ունի։ Եվ փակուղին, երբ խորանում է, բնականաբար կուտակվում են բավականին պայթյունավտանգ լիցքեր։ Եվ քանի որ, ինչպես նշեցի, այսօր մենք մի համաշխարհային ռեժիմում ենք, որտեղ հիմնական գործիքակազմը դարձել է ուժի գործոնը, սա իհարկե ստեղծում է վտանգներ։ Հիմա մեր անելիքը այստեղ իսկապես շատ հանգամանալից հասկանալն է, թե ինչ սցենարներ եւ ինչ զարգացումներ են բախվում, որպիսի մենք այդ ուժի գործոնի կիրառմանը բախվելու վտանգը չեզոքացնենք կարևոր եւ անհրաժեշտ քաղաքական որոշումներով։ Սրանց համար բնական է պետք է բավական իրազեկ լինի։ Փակուղին նաեւ բանակցային գործընթացում է Գրանադայից մինչեւ հաջորդ Բրյուսել։ Գրանադայի հնգակոմը չկայացավ Քարակոմ, հետո Ռուսաստանը նախաձեռնեց արտգործ նախարարների հանդիպում Բիշկեկում, որը չի կայանա, քանի որ Հայաստանի արտգործ նախարարը չի մեկնի։ Հայաստանն ու Ադրբեջանը խոստացել են գնալ Բրյուսել, բայց թե հաշ չի, որ կկայանա։ Մեծ հաշվով փակուղին գալիս է խոշոր խաղացողների փոխհարաբերությունների փակուղայնությունից։ Եվ գլխավոր խնդիրը այստեղ է, հետեւաբար երբ այս խնդիրը, գլխավոր խնդիրը կա, մնացած բոլոր արդեն լոկալ
procesnerum, et pakugu vtangă mețe, luine naev haucian paimena grimastov. Tavume te arțahi harce, arțahi gorzone, et activ. Azi de tuțeam durse echel, haestan, aderbejan haucian paimena gri micavairiți. Sa iar că tevațial căpavoluțiune, băieți, e tenul nis ditarken vor da iractiv azi de tuțeam durse echel. Nu în ceana parnerii harță este înșețită în HPC și aerii Bachman hântire, nici de da Kovkasi care vor aguin harțărițe. Este ce am fost în Kastani, cine a stani, e dacă scriva tuțean masin. Nu în Arabakan aș hari, e dacă scriva tuțean masin. Bați de ranit, ai spus că o ceva anclavnerii harță. Și at parze vor Azerbaijan de nume ai harță, de rele ai harță, e ai harță când ar cume loyal micavairum, adică micnort derea catarnere, linii de rusacan, micnortuțiun, te arevmătian, micnortuțiun. Bolore într-unele net harțări goiuțiune, dar parze. Dar nu nici Yerevanii haita aluțiunerițe parze. Eu este să închiunit harțări în aracea nume, închiunit pe să închet hântirnere luțume, te rinci ca ca în amadza în luțiunere în aracea. Micomiți hântirnere, micomiți arevmut cu s-a stanet paicare. Գլխավորը դա է, իհարկե դա է ստեղծում գլխավորը։ Եվ հետաքրքիրը, որ այս համատեքստում, երբ որ խոշոր խաղացողները այսպես կոշտ անզիջում պայքար են մղում Հարավային Կովկասում հովանավորության, այսինքն քաղաքավարության այդ աթորի համար, Ալիևը մեկնում է Վրաստան եւ հայտարարում է, թե ինքը դեմ չէ, որ Վրաստանը լինի այդ միջնորդը։ Սա իրական, իրատեսական բան է, հեռանկարային բան է, այն պարագայում, երբ որ նշեցինք մենք, խոսեցինք այս խոշոր խաղացողների անզիջում պայքարի համատեքստում։ Նախ հետաքրքիր էր Վրաստանի վարչապետի հրավերը, Ալիևը մեկնեց Վրաստանի վարչապետի հրավերով, և ըստիս այստեղ կա հետևյալ շերտը, այդ հրավերը փաստորեն եղավ մերձար արևելքում իրավիճակի այդ աստիճան, ընդգրկում և աննախադեպ սրման պայմաններում, ըստիս Վրաստանը պարզապես Ադրբեջանից ուզում էր առաջին այսպես դեմքով ստանալ կամ տեղեկություն, կամ հավաստիացում, որ այդ բռնկումը այստեղ չի բերի շղթայական ռեակցիայի, որովհետև բավական մեծ էր վտանգը, որ Ադրբեջանը կարող է փորձել օգտվել այնտեղ մեծ պայթյունից և այստեղ ինչ-որ խնդիրներ լուծել, որոնք դրա համեմատ կարող էին ավելի փոքր լինել աշխարհակաղակական մասշտաբով, բայց էական դառնալ ռեգիոնալ առումով, և առավել ևս չէր բացառվում, ես կարծում եմ առ այսօր չի բացառվում, բայց թերևս այդ ռիսկերը կառավարելիության տիրույթ են մտնում, հաշվի առնելով կամ դատելով վարքագծից խոշոր խաղացողների, այդուհանդերձ չէր բացառվում, որ Իսրայելը կարող էր փորձել այստեղ ստեղծել խնդիրներ Իրանի համար, օգտագործելով դրա համար Ադրբեջանը։ Այսինքն այս ռիսկերը կային, և կարծում եմ Վրաստանը, որը չափազանց զգայուն է ռեգիոնալ ցնցումների հանդեպ, մեր նման, մեզ հավասար աստիճան երևի, թե փորձեց հավաստիանալ ինչ է սպասվում կամ արդյոք սպասվում են ռիսկեր կան թե ոչ։ Նախ կարևոր էր այդ տեսանկյունից, ես կարծում եմ Ալիևի հայտարարությունը Վրաստանի այդ հարթակի վերաբերյալ ինչ որ իմաստով կարելի է ընկալել նաև այդ հավաստիացման շրջանակում, որ Ադրբեջանը առնվազն մտադրություն չունի իրավիճակից օգտվել և ապակայունացման գնալ այս փուլում։ Ինչ վերաբերում է անմիջական միջնորդական հարթակի արդյունավետության, ապա ես կարծեմ այստեղ իհարկե սպասել, որ Վրաստանը կարող է լինել այդպիսի միջնորդ, ես կարծեմ իրատեսական չէ, եթե մի քիչ այսպես պարզեցված ասենք, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, մյուս խոշոր խաղացողները Վրաստանին որևէ կերպ թույլ չեն տա մոտենալ այն սեղանին, որտեղ իրենք են ինչ-որ կտորներ բաժանում կամ պայքարում ինչ-որ կտորների համար, Ալիևն էլ կարծում եմ սա շատ լավ գիտակցում է, և այդ հայտարարությունը ըստիս ուներ նաև ահա այդ խոշոր խաղացողների հետ առևտրի նոր տարածություն բացելու նպատակ, որովհետև Ադրբեջանը իրեն դիրքավորում է Կովկասում Հայաստանից ու Վրաստանից շատ ավելի այսպես բարձր տրամաչափ ունեցող խաղացող, կարողություն, տրամաչափ եւ այլն, օգտվում է իր ռեսուրսային, ուժային եւ այլ առավելություններից, եւ այդ քայլով կարծում եմ նաեւ փորձեց այդ հայտարարությամբ փորձեց այսպես բացել մի դաշտ, մի հարթակ, որտեղ կարող է քննարկումներ ունենալ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Իրանի հետ
te etinci procesul în masin care au fost clinel. Im gnatmam, espisine idavicea că vrea stani maso, iar că ideala ca în clinel în tandra pe zi este meng, Kovkasum, Chunena, Inca, ca martuțiunel post-sovetacan, amboch, șergeanum, e vezi ere ca în repetuțiunele, ca ruțe în volorovine al region, bați meng, gorțune, arca irogutiunelui het, ischet irogutiunele tulcentalis, idatesacan hamarel, vor, e ziere, chierclinele, ca roven, այս անցած արյունալի ճանապարհներից հետո եւ այսօրվա ուժերի հարաբերական պայմաններում ինչ-որ քննարկումներ անել առանց խոշորների։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում։ Ես զրուցում էի քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Կհանդիպենք։